Եթե կարծում եք, որ հարուստ տղամարդիկ սիրահարվում են միայն գեղեցիկ կանանց, ապա դուք չարաչար սխալվում եք։ Իրականում գեղեցկությունն ամենակարևոր գործոնը չէ, ավելի հաճախ տղամարդիկ սիրահարվում են այս կանանց, ովքեր կարողանում են շարունակել իրենց խոսակցությունը, տեղին են կատակում, ճիշտ հարցեր են տալիս, ահա թե ինչն է իսկապես առաջացնում տղամարդկանց հետաքրքրությունը։ Զվարճալի են, տղամարդիկ սիրում են մտածել, որ իրենք զվարճալի են, եթե կինը ծիծաղում է նրա կատակների վրա, նա իրեն ավելի լավ է զգում, և ինչպես գիտենք, մենք հաճախ ենք սիրահարվում նրանց, ում կողքին մեզ լավ ենք զգում։ Խնամված, բայց ոչ գեղեցիկ։ Այո, տղամարդիկ սիրում են գեղեցիկ աղջիկների, ովքեր գիտեն, թե ինչպես հոգտանել իրենց մասին։ Պարտադիր չէ, որ աղջիկը իդեալական գեղեցկուհի լինի։ Բավական է կարողանալ գեղեցիկ հագնվել, թեթև դիմահարդարվել և առանց դիմահարդարման ոչ ավելի վատ տեսք ունենալ, քան դրանով։ Այսքանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։